նախագահը կրկին պնդել է, եթե Հայաստանը իսկապես ցանկանում է, որ խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա պետք է կատարի Ադրբեջանի այն հայտնի երկու պահանջները՝ սահմանադրությունից համիանկախության հռչակագրի հղումը և գնա ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը։ Հայաստանը պատրաստ է կատարել այս նախապայմանները, հայտնի է, որ բազմիցս կառավարության անդամները անդրադարձել են այս թեմային։ Հայաստանը միարժեքորեն պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, ընդ որում նախապայմաններ որպես ես այդ հնչեցված մտքերը չեմ դիտարկում և կարծում եմ, որ կառավարությունն էլ չի դիտարկում։ Ես իմ խոսքում նշել եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի և մեր գործողությունները, այո, պետք է միտված լինեն խաղաղության վերջնական հաստատմանը։ Բայց թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը, կարծում եմ, որ շատ շուտով հանրությանը հայտնի կլինի։ Ինչ վերաբերում է սահմանադրության փոփոխություններին, ապա ես բազմիցս նշել եմ, որ մենք աշխատում ենք սահմանադրության նոր տեքստի վրա։ Այս պահին տեքստի մասով, ինչպես նախկինում, մանրամասներ ասել չեմ կարող, բայց շատ կարևոր է մի շեշտադրում, որ այդ տեքստը չի լինելու և ուղղակի ի բնե չի կարող լինել գաղտնի և ինչ որ պահին հանրայնացվելու է և յուրաքանչյուր կետ, յուրաքանչյուր նորմ քննարկվելու է մեր հասարակության ներկայացուցիչների հետ։ Այս դեպքում հարցը այն է, արդյոք կառավարությունը պատրաստ է գնալ։ Կառավարությունը պատրաստ է կնքել, կառավարությունը այս պահի դրությամբ, խնդրում եմ ընդունել իմ ասածը որպես ի գիտություն, այս պահին ես կասեմ հետևյալը, կկրկնեմ ավելի ճիշտ իմ միտքը, որ նախորդիվ հնչեցրեցի, կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, այո։ Առանց այդ նախապայմանների։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Սա ձեր պատասխանն է Ալիևին, տիկին Գալյան։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Հաշվի առնելով այդ նախապայմանները, որոնք այնուամենայնիվ առաջ է քաշում Ադրբեջանի նախագահը և պնդում է, որ միայն դրանց պարագայում հնարավոր կլինի խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Հիմա հարց. հնարավոր է Հայաստանի իշխանությունը արագացնի սահմանադրության փոփոխության հարցը և ավելի արագ իրականացնեն այդ փոփոխությունները և ոչ թե Եթե խոսքը նոր սահմանադրության մասին է, ապա դա պարզ առաջադրանք չէ, որը կարելի է կատարել 1, 2 կամ 3 ամիսների ընթացքում, և դա մասնագետների տևական աշխատանք է պահանջում, և ես ժամկետներ նախորդիվ էլ եմ նշել, խոսքը 8-ից 10 ամսվա մասին է, և չեմ կարծում, որ նոր սահմանադրության տեքստ հնարավոր է այդ ժամկետից ավելի շուտ ունենալ։ Անկախության հռչակագիրը մնալու է։ Ես, ինչպես ասել եմ, որ չեմ կարող այդ մասին որևէ դիտարկում անել, այնպես էլ այսօր կասեմ նույնը և չեմ անի որևէ դիտարկում։ Դա պիտի մնա, դա պիտի դուրս գա։ Իմ անձնական տեսակետը համապատասխանում է Սահմանադրական դատարանի տեսակետին, որը բազմիցս քննարկվել է։ Տիկին Գալյան, Ազգային ժողովում, որ այս թեմայի վերջապահացույց էինք անում, ասացիք, որ հստակություն դեռ չկա։ Այս պահին արդեն որոշակի ժամանակ է անցել։ Հռչակագիրը հանելու և թողնելու հետ կապված այդ հարցի քննարկմանը հասել եք, թե ոչ։ Ոչ։ Վերջ։ Շնորհակալություն։ Մերսի շատ։